Այժմ սիրելի մարզասերներ, տատամեի հրավիրվում մի զույգ, որը կանցկացնի ոչ թե 6, այլ 4 մենամարտ, այսինքն նրանք կանցկացնում են որակավորման մենամարտ, հաղթողը իրավունք կնվաճի 2 ամիս հետո մասնակցելու 6 ռաունդանոց մենամարտերին։ Մարզիկները 59-ից 60 կիլոգրամ քաշայիններն են։ Ես տատամեի եմ հրավիրում Արմեն Օհանյանին, ֆուլ կոնտակտ կարատե։ Արմեն Օհանյան, 21 տարեկան, անցկացրել է 25 մենամարտ, 22-ում հաղթանակ տարել, ունի 3 պարտություն, 4 նոկաուտով հաղթանակ։ Ողջունենք Արման Օհանյանին, սիրելի մարզասերներ, բուռն ծափարություններով։ Արման Օհանյանի մրցակիցն է Վարդան Աբգարյանը, Արսենալակում։ Վարդան Աբգարյանը 26 տարեկան է, անցկացրել է 20 մենամարտ, 18-ում հաղթանակ տարել, ունի 2 պարտություն, 9 նոկաուտով հաղթանակ։ Բարեկամներ, ինչպես նկատում եք, Վարդանի մարզիչն է Արսեն Խաչատրյանը։ Այս հանդիպման գլխավոր մրցավարն է Էդմոն Մուրադյանը։ Եվ այսպես Վարդան Օհանյան ակա, ներողություն Արմեն Օհանյան ակա, Վարդան Աբգարյան սիրո։ Ողջունենք երկու մասնակիցներին, հիշեցնեմ, որ նրանք անցկացնելու են 4 ռաունդ։ Ուշադրություն, նորից հիշեցնում եմ մարզիկներին, շարունակում ենք մեր հաղորդումը Դինամո մարզական ընկերության դահլիճից։ Հիմա տատամի վրա են 60 կիլոգրամ քաշային կարգի մարզիկները Արման Օհանյան և Վարդան Աբգարյան։ Վարդան Աբգարյանը հիմա մեջքով դեպի մեզ է։ Արտակ Վարդան Աբգարյանը ներկայացնում է Արսենալ ակումբը, Արմեն Օհանյանը ֆուլ կոնտակտ կարատեի մարզիկներից է, նա 21 տարեկան է, ավելի փորձառու է Վարդան Աբգարյանը։ Իդեպ ասեմ, որ Վարդան Աբգարյանին Վարդան Աբգարյանի մարտավկան այսօր մեր հայտնի մարզիկներից մեկը Արսեն Խաչատրյանն է, անկախ պետությունների համագործակցության երկրների, Եվրոպայի չեմպիոն, ինչպես նաև դրակա ձևից աշխարհի կրկնակի չեմպիոն։ Տեսնենք, ինչպիսի ընթացքում են այս մենամարտը։ Ավելի հաճախակի Վարդան Աբգարյանը դիմում է ոտքի հարվածների ազդրի ուղղությամբ, բայց դեմքը բաց է և անընդհատ կողքից Արսեն Խաչատրյանը հուշում է նրան։
Առայժմ ավելի շատ մանյովրում են մրցակիցները, փնտրում միմյանց թույլ կողմերը վճռական հարված հասցնելու համար։ Ընդհանրապես բռնցքամարտում ավելի շատ են նոկաուտները ծանր քաշային կարգերում։ Այստեղ կարծես հակառակն է։ Այսպեսի բռնումներ թույլատրվում է, բայց ընդամենը 3 վարկյան տևողությամբ։ Մնարկը չի հաշվում։ Տեսեք, տատամի մրցավարը ցույց է տալիս, որ բռնումներ չի կարելի անել 3 վարկյանից ավելի։ Եվ այսպես առաջին ռաունդը ավարտված է։ Սլավիկ, լսում ես։ Եվ այսպես ընթանում է երկրորդ ռաունդը, բավականին գրագետ է մարտավարում Վարդան Աբգարյանը, նա կապույտ ձեռնոցներով է, առաջին ռաունդը նա ավարտեց իր օգտին 8-6 հաշվով, և տեսնենք թե մենամարտը ինչպիսի ընթացք ունենա հետագայում։ Թեթև վնասվածք է ստացել Վարդան Աբգարյանը և նրան ահա աշխարհի կրկնակի չեմպիոն Արսեն Խաչատրյանը օգնություն է ցույց տալիս։ Ես ասացի, որ Արսեն Խաչատրյանը Վարդան Աբգարյանի մարտավկան է։ Մյուս կողմում բավականին հուզվում է Աշոտ Բաղդասարյանը։ Ակտիվություն է հանդես բերում երկրորդ ռաունդում Արման Օհանյանը։ Աշիկա։ Ես տեսեք, առանց մրցավարի թույլտվության մոտ հանգստանալու իրավունք ունի 50 վարկյան կենտրոնական դատավորի թույլտվությամբ։
ինչպես երևում է մրցավարը թույլատրել էր նրան դուրս գալու տատամից, բայց սահմանված վարկյաններ կան դրա համար, եթե այդ սահմաններում նա չկարողանա վերադառնալ տատամի, ապա նրան կգրանցվի պարտություն։ Այո, Արմեն Օհանյանը ակտիվացել է երկրորդ ռաունդում և մարտը կարծես թե հավասարվել է։ Աստիճանաբար նախաձեռնությունը անցնում է Արմեն Օհանյանին։ Կենտրոնական մարզիչին չտեսելու չի ընդարկելու համար ռաունդի պարտություն։ Ահա տեսեք, ես ընդունում կողմերի դատավորների բերեք միավորելու մրցավարին չի ընդարկվելու համար, երկու անգամ առանց մրցավարի թույլտվության Վարդան Աբգարյանը թողեց տատամին և գլխավոր մրցավարը հայտարարում է, որ այս ռաունդում հաղթանակը շնորհվում է Վարդան Աբգարյանին։ Ամեն մի մարզաձև իր առանձնահատկություններն ունի։ Այսպիսով երկու ռաունդից հետո առաջինում հաղթանակ է տարել Վարդան Աբգարյանը, իսկ հա երկրորդում Արման Օհանյանը։ Ռաունդի հաղթանակների թիվը հավասար է։ Սկսվում է երրորդ ռաունդը։ Կարողանա ուշքի գալ Վարդան Աբգարյանը երրորդ ռաունդում։ Բավականին ակտիվացել է Արմեն Օհանյանը։ Մեկ միավոր Արմեն Օհանյանին։ Հոգեբանական առավելություն է ստացել Վարդան Աբգարյանը Արմեն Օհանյանը երրորդ ռաունդում։ Անընդհատ պայքարից փորձում է խուսափել Աբգարյանը։ Տեսեք, նորից առանց մրցավարի թույլտվության մոտենում է մարզիչներին։ Աչից ուղի խարված է ընդունում Աբգարյանը։ Նոկդաուն, առաջին նոկդաունը հրաժարվում է մարտը վարելուց Վարդան Աբգարյանը և այս մենամարտը արդեն երրորդը այս առաջնությունում ավարտվում է ժամանակից շուտ հաղթանակը և շնորհվում է Արմեն Օհանյանին։ Շահեց Արմեն Օհանյանը ներկայացնում է ֆուլ կոնտակտ կարատեն նախագահի անվտանգության վարչությունը։ Այսպես հաղթանակ է տանում 60 կիլոգրամ քաշային կարգում Արմեն Օհանյանը ժամանակից շուտ։ Արմեն Աբգարյանին հաղթողի գոտին հանձնում է Հայ Խնայ բանկի փոխտնօրեն Արայիկ Վարդանյանը։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք Արմեն Օհանյանին։ Thank you.
սիրում, և դրում է երկը ինձ համար Ոչ մի օր կողջացնի ինձ ուրդական Կյանքը անցնում Ինչ խոսք նման մենամարտերը հաճախակի ավարտվում են ժամանակից շուրջ Հուսանք, որ եթե ժամանակից շուրջ ավարտվի այսօրվա մենամարտը գոնե Ուսկը տվել ենք Եվ այսպես Դավիթ Սևումյան մասիս Մարզիկները իրենց առաջին հարցազրույցն են տալիս Հայաստանի ազգային հեռուստատեսությանը, այնպես որ այս ամենը դուք կարող եք դիտել սիրելի հեռուստադիտողներ, սիրելի բարեկամներ, մեկ շաբաթ հետո մենք պատրաստում ենք ծավալուն մի հաղորդում, դուք ավելի մանրամասն առիթ կունենաք մեկ անգամ ևս դիտելու այն ամեն ինչ որ կատարվեց այսօր Դինամո մարզադահլիճում։ Եվ այսպես հրավիրում եմ Դավիթ Սևումյան Մասիս ֆուլ կոնտակտ կարատե Ողջունենք Դավիթին, նա 22 տարեկան է, անցկացրել է 29 մենամարտ, 26-ում հաղթանակ տարել, ունի 3 պարտություն, 3 նոկաուտով հաղթանակ։ Դավիթ Սևումյան, Մասիս ֆուլ կոնտակտ Դավիթի մրցակիցն է Վարամ Խաչատրյանը Վարամը քիչ հետո դուրս կգա տատամի, նախապատրաստական վերջին աշխատանքներն են կատարում Ասեմ, որ նա զբաղվում է քիկ բոքսինգով Ահա եվ հարցազրույց է տալիս Դահլիճի մուտքի մոտ Եվ այսպես Վարամ Խաչատրյան Kickboxing 24 տարեկան անցկացրել է 24 մենամարտ ունի 19 հաղթանակ 3 պարտություն Եվ հետաքրքիր է, որ բոլոր 19 մենամարտերն էլ Վարամը նոկաուտով է հաղթել Այնպես որ սիրելի մարզասերներ հնարավոր է, որ 20-րդ հաղթանակը 20-րդ հաղթանակը նույնպես ավարտվի նոկաուտով Բայց կարծում եմ մրցակիցը Դավիթը շատ ավելի մարտական է տրամադրված Եվ կարող է հաղթել Վարամի լավ ավանդույթը Հաղթարշավը կանգնեցնելու Այնպես որ Մեկ անգամ ևս ողջունենք մեր երկու մասնակիցներին Դավիթ Սևումյան, Վարամ Խաչատրյան Իսկ այսօրվա հանդիպման գլխավոր մրցավարն է Ուշադրություն Իսկ հիմա բարեկամներ Քիչ հետո մենք կհետևենք 86 կիլոգրամ քաշային կարգի մարզիկների ելույթին Տատամի են հրավիրվել Վահրամ Խաչատրյանը Կիկբոքսինգի ֆեդերացիայից և Դավիթ Սևումյանը Մասիսի ֆուլ կոնտակտ կարատե Ահա ձեր էկրանին դուք տեսնում եք Վահրամ Խաչատրյանին, որը անցկացրել է 24 մենամարտ, նա 24 տարեկան է, որից 19 ավարտել նոկաուտով Նորից ինձ մոտեցավ ֆուլ կոնտակտ կարատեի Հանրապետական ազգային ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանը Գոր, սա երևի թե լինելու է ամենահետաքրքիր մենամարտերից մեկը, եթե ոչ ամենահետաքրքիրը Ես այդ դրա համար էլ մոտիկացած ճիշտ ասած, որովհետև այս մենամարտը սպասում է, որ պետք է լինի շատ գեղեցիկ, որովհետև թե Վարամը, թե Դավիթը ունեն բավականին բարձր տեխնիկական, թե ֆիզիկական տվյալներ և փորձ իմ կարծիքով պետք է գեղեցիկ մենամարտ լինի սա։ Ուշադիր հետևենք ընթացքին։ Որտեղ երկու ուժեղներ դուրս են եկել իրար դեմ։ Thank you.
Վարյան Խաչատրյանը, Կարմիր ձեռնոցներով է տարբերելու համար եմ ասում մրցակիցների, հիմա նա գրոհում է, տեսեք և ոտքով և ձերքով, գեղեցիկ հարված, երկու մարզիկները հարված եք ունեցին։ Տարբեր ոչի մարզիկները, Դավիթ Սևոմյանը փորձում է հեռու տարածություններից հարվածներով միավորներ վաստակել, իսկ ահա Վահրամ Խաչատրյանը, տեսեք անընդհատ նետվում է առաջ, անընդհատ փորձում է, այստեղ տեսեք Վահրամ Խաչատրյանը հարվածել է ներսի կողմից, այո, հարցավարը դատարացրեց Մինա Մարտը, Վահրամ Խաչատրյանը անընդհատ նետվում է առաջ, տեսեք, միևնույն ժամանակ հաջողությամբ պաշտպանվում է, այո, իսկ ինք արձիքով կտկա նկատողություն ստանա Դավիթ Սևոմյանը, երկու չիչանցնում երկու անսպասելի հարված ընդունեց Խաչատրյանը, այս տեսնեք անցնում է հակագրոհի և առաջի ռաունդի վերջը, այնպիսի տպավորություն է առաջին ռաունդից հետո, կարծես թե մասնակիցները մի քանի ռաունդ արդեն մենամարտել են, ասեմ որ այս մենամարտում մասնակիցները անցկացնելու են 4 ռաունդ, սա ավելի շատ որակավորման մրցումներ են, ինչպես այս քաշային կարգում, այնպես էլ հաջորդ 60 կիլոգրամ քաշային կարգի մասնակիցների համար, գոր ինչ է նշանակում որակավորման մրցում, այս քաշային կարգում հանդես եկող մասնակիցները որակավորման մրցում են անցկացնում, կանադրությամբ պրոֆեսիոնալ լիգայի նախ պետք է մարզիկները ունենան ինչ-որ բավականին ռեյտինգ, այսպես ասած, որ նրանք կարողանան մասնակցել պրոֆեսիոնալ լիգա առաջի, այսպես ասած, աշխատանքը, երկրորդը նրանք սիրողականում պետք է բավականին բազմակի չեմպիոնով դարձնեն, ֆինալիստներ, որ փիլատիսում ստանան մասնակցելու պրոֆեսիոնալ լիգա, իսկ պրոֆեսիոնալ լիգայում արդեն Նոկդաուն, իսկ պրոֆեսիոնալ լիգայում նրանք մինչև չեմպիոնի տիտուլի համար աշխատում են ռեյտինգ, այսինքն նրանք պետք է 4 ռաունդ աշխատեն, որակավորում ստանան, եթե 4 ռաունդում նրանք այսպես ասած արդարացրեցին իրենք գեղեցիկ աշխատանքը, վախենակով նոր թույլատրվում է, որպեսզի աշխատեն արդեն չեմպիոնի համար, և եթե ասենք մեկ քաշի տակ կան 4 մարզիկներ, բնական ասկզբից աշխատում են որակավորման, այսպես չեմպիոնի համար, և այստեղ հրավիրում ենք բոլոր ֆեդերացիաների, կարատեի, շոտոկան, ջոսինոն, կեքսինտայ, բոլորի քինգբոքսերների, ուշուիստների, տայքվանդոյիստների, և հետևում ենք նրանց արդեն ամեն դպրոցի չեմպիոնի և հանդիպում ենք, այստեղ նոկդաուն ասաց երկրորդ, արդեն ըստ կանոնության պետք է երկրորդ այս ռաունդը ավարտվի հաղթանակով, հաղթեց այս ռաունդը Վահրամ Խաչատրյանը, գոտեմարը դադարեցվեց, պաստորեն այս մենամարտում Դավիթ Սևոմյանը հրաժարվում է մարտը շարունակելու, հրաժարվում է, թե չի հրաժարվում, ամենադեպս այդպիսին է տպավորությունը առաջին, տպավորությունը ոնց ու այդպիսին է, հետևենք մենամարտում, տեսնենք ինչ է կատարվում, ամենադեպս գնում է հետաքրքիր պայքար, այո, այո, երաժշտական ընդմիջում,
Ուշադրություն, հարգելի մարզասերներ։ Այսպիսով Դավիթ Սևումյանը հրաժարվում է մենամարտը շարունակելու։ Եվ մարտը կատարյալ առավելությամբ Շահեդ Վահրամ Խաչատրյանը։ Հիշեցնեմ, որ սա Հայաստանի 3-րդ պրոֆեսիոնալ առաջնությունը։ Մենամարտը շահում է Վահրամ Խաչատրյանը, քանի որ Դավիթ Սևումյանը հրաժարվում է շարունակելու մենամարտը։ Տեսեք ինչպես են համբյուրվում, հատատվում են միմյանց մրցակիցները։ Այո, սպորտը դա խաղաղություն է, ինչքան էլ մենամարտի ընթացքում միմյանց հարվածում են, բայց վերջում նրանք միմյանց շնորհակալություն են հայտնում ազնիվ մարտ վարելու համար և հեռանում մրցասպարեզից։ Ծածրած պարզաձև այդ թվում կարատեն երիտասարդների մեջ դաստիարակում է համեստություն, ազնվություն, համառություն, մի խոսքով այն լավ որակները, որ կան ընդհանրապես մարդու համար։ Եվ առաջին մրցանակը Կարեն ջան, ես իմ համար ստոպ եմ տալի, դուք նայեք։ Մենք երևի ստոպ տանք, ինչ տանք որ ըստեք։ Վահրամ Խաչատրյան, սիրելի մարզասերներ, հիշեցնեմ, որ Հանրապետությունում առաջին անգամ է անցկացվում նման մրցաշար և առաջին անգամ էր հաղթողը ստանում է այսպիսի գոտի, որը դերևս մենք անվանել ենք արքայական գոտի։ Վահրամ, ես նշեցի, որ դու 19 մենամարտ բացարձակ առավելությամբ հաղթել ես, հավատում ես, որ այս անգամ նույնպես բացարձակ է լինելու քո առավելությունը։ Կաշխատեմ։ Ոչ թե աշխատես, այլ արդեն աշխատեցիր դու։ Սես սրա մասին ա խոս։ Այո։ Տեսանել։ Իսկ 21-րդի մասին ինչպես ես մտածում, ինչ ես որոշել։ Հելնեմ աշխատեմ, չեմ մտածում, որ հելնեմ նակաուտ անեմ։ Ապրես, Վարամ։ Երեք ժամը մենք սկսել ենք մեր մրցաշարը, մեր գեղեցիկ այս միջոցառումը։ Հիշեցնեմ, մեկ անգամ ևս անցկացվում է ֆուլ կոնտակտ կարատեի և մենամարտերի պրոֆեսիոնալ լիգայի հանրապետության 3-րդ առաջնությունը, բայց նման օրինակը չի եղել հանրապետությունում, քանի որ առաջին անգամ էր ուժեղագույն մարզիկներն անցկացնում են 6 և 4 ռաունդանոց մենամարտեր։ Ավարտվեցին բոլորում գյումրեցի Արտակ Գոլեցյանը։ Արտակ Գոլեցյան, մարզիկ Սուրեն Գալաչյան։ Արտակը 22 տարեկան է, արդեն հասցրել է անցկացնել 73 մենամարտ, 60 հաղթանակ, 13 պարտություն, հաղթանակներից 6-ը նա տոնել է նոկաուտով։ Գոլեցյանի մրցակիցն է Մարտունեի ֆուլ կոնտակտ ֆեդերացիայի ներկայացուցիչ Աշոտ Հակոբյանը։ Աշոտը 26 տարեկան է, 28 մենամարտ անցկացրել է, որից 20-ը հաղթանակել, 60 պարտություն կրել, հաղթանակների 4-ը նոկաուտով։ Եվ այսպես 59 և 60 կիլոգրամ քաշային կարգերում հանդիպում են Արտակ Գոլեցյանը, Ատամարզիկ և Աշոտ Հակոբյանը սիրո։ Կատամիի գլխավոր մրցավարն է Էդմոն Մուրադյանը։
Սիրելի մարզասերներ, ՀՏԲ-ն համբերությամբ և դիտեմ ևս 4 ռաունդ։ Վերջին զույգի մենամարտին։ Արտակ Գոլեցյան ներկայացնում է Գյումրի ֆուլ կոնտակտ կարատեն և Աշոտ Հակոբյան Մարտունի նույնպես ֆուլ կոնտակտ։ Հիմա ձեր էկրանին Արտակ Գոլեցյանն է։ Ստաճա մոտի պայ միկրոֆոնին։ Սա կրկնում ենք վերջին մենամարտն է և տեսնենք, թե ինչպիսի ընթացք ունենա այն։ Գոր, ինչ կարող ես ասել այս զույգի մասին։ Նախ նշեմ, որ Արտակ Գյոլեցյանը Գյումրու ֆուլ կոնտակտ կարատեի ֆեդերացիայի նախագահն է և մարզիչ, լավ և մարդ և մարզիչ։ Իսկ հակառակորդը Աշոտը Մարտունու շրջանի ֆուլ կոնտակտ կարատեի փոխնախագահն է և մարզիչ և մարզիչ։ Հետաքրքիր է, որ հատարապես ֆուլ կոնտակտ կարատեին ֆեդերացիայի բոլոր ղեկավարները մասնակցում են նաև։ Չէ, մեր օրենքը կանոնադրությունը այսպես է, ֆուլ կոնտակտ կարատեին, որ բոլոր մարզիչները պարտադիր կերպով մասնակցում են։ Ինչպես տեսնում եք, փաստորեն վառ ապացույցը։ Այսօր Գյումրեցի մարզիկը նետվում է առաջ և փորձում հենց մենամարտի սկզբից վճռել ընթացքը։ Բավականին փորձառու է Արտակ Գյոլեցյանը, մասնակցել է բազմիցս աշխարհ առաջնությունների կարատեի, Եվրոպայի առաջնության, Հայաստանի չեմպիոն է ֆուլ կոնտակտ կարատեի, կարատեի սիրողական ձևերի բազմակի չեմպիոնը Հայաստանի, այսինքն ունի բավականին բարձր փորձ։ Աշոտը նույնպես, բայց եթե համեմատենք, Արտակի փորձը ավելի բարձր է։ Հետևենք մենամարտի, նստենք։ Նակդաուն է ստացեմ։ Առաջին ռաունդում բավականին ակտիվ է Արտակ Գյոլեցյանը, այո։ Այո, այո, եթե չվերջան այս ռաունդը, հնարավոր է նակդաուն կամ նակաուտ, այսպես եթե շարունակվի։ Բավականին վստահ ես գում տատանի վրա, ինչը չէ ասի Աշոտ Հակոբյանի համար, բայց այսօրվա մենամարտերի ընթացքը ցույց տվեց, որ առաջին ռաունդում դեռ հնարավոր չէ որոշակի բան ասել, քանի որ եղան դեպքեր, երբ առաջին երկու ռաունդներում հաղթողը այնուհետև պարտություն է կրում։ Վերջացավ ռաունդը։ Առաջին ռաունդը ավարտված է։ Նորից երաժշտական ընդմիջում։ Եթեք պրոֆեսիոնալ մենամարտներում չես կարող իրոք վերջնական կողնորոշվել, փաստորեն դեռ առջևում ակին ժամանակը, բայց ինչպես երևում է արդեն Աշոտը հոգնել է։
չկարողացան գցում հնար դատել։ Դիմարով հարված անցկացրեց։ Այո, այս մենամարտը եւ Վարդան Աբգայանի, Արմեն Օհանյանի մենամարտը, նրանք մի քաշիկակ են, եթե ռևանշ տան մարզիկները հետին պայքարում, նորից կհանդիպեն իրար հետ, իսկ եթե ոչ, արդեն այս եւ այն մենամարտերի հաղթողները դուրս կգան իրար հետ, եթե որոշվի այս մենամարտները հաղթող։ Այո, բացարձակ առավելության պարզում Արտակն է առաջ գերեթյան միավորների։ Լավ է միկրոֆոնը կոտիկ բայի։ Ինչ ոգևորություն է Դինամո մարզադահլիճում։ Այո։ Գիտեք, դա ամենամեծ առաջ խաղացումն է իմ կարծիքով, որ նման մրցումներին այսքան բազմաթիվ գոլեր։ Ես վերջին անգամ այսքան հանդիսատես տեսել էի բասկետբոլի կանանց խորհրդային միության առաջնությունում, երբ այստեղ հաջողությամբ ելույթ էր ունենում Աբովյանի հատիսը։ Իսկ այժմ քուրկանտով կարաբեր։ Այո։ Հավանականը երկուսից երեք միավոր կստանա, ու չտվեց մրցավարը։ Հնարքը չհաշվեց մրցավարը։ Հաշվեց, այժմ Աշոտը գցում կատարեց։ Չտվեց, ինչ չտվեց միավոր։ Մաքուր տեխնիկական չեն գցում դրան։ Այո։ Երկրորդ ռաունդը ավարտվեց։ Ավարտվեց նաև երկրորդ ռաունդը։ Շատ համար մենամարտ է։ Տնակը տարավ Արտակ Գյուլիսյան։ Բավականին խոշոր հաշվով Արտակը շահեց 10-1։ Երկրորդ ռաունդում նույնպես հաղթանակ է տանում Արտակ Գյուլեցյանը, այս անգամ 10-1 հաշվով։ Ընդհանուր հաշիվը 21-3, բայց դեռ երկրորդ ռաունդն է, հիշեցնենք, որ առջևում ևս երկու ռաունդներ են։ Հավանականին շատ չկարողացավ գցումը կատարել։ Կարողացավ եւ մրցավարը մտածել։ Այո։ Դադարեցնում է մենամարտը։ Շատ հաճախակի է մրցավարը դադարեցնում։ Ամենամարտ